Պարոն Սանոսյան, ես կուզենայի նաև, որ դուք մեզ կարճ տեղեկատվություն փոխանցեիք աղետի գոտում ընթացող աշխատանքների և հաստատված իրադրության մասին, ոնց են գնում գործերը այնտեղ և ինչքանով ենք մենք կարողանում կառավարել աղետի բերած հետևանքները և ինչ պլաններ ունենք առաջիկայում։ Համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, բոլոր ուղղություններով ակտիվ աշխատանքները շարունակվում են, շատ տեղեր այլևս առաջվա տեսքը չունեն, մաքրվել են, հիմնական աշխատանքները արվել են, մենք արդեն 4 հետիոտնային կամուրջ ունենք, որոնք բավական հեշտացրել են հաղորդակցությունը վնասված ավտոմոբիլային կամ հետիոտնային կամուրջների փոխարեն, հիմա միջև վաղը երևի կունենանք մեկ, այսպես ասած, ինքնաշեն ժամանակավոր կամուրջ, բայց արդեն մեքենաների համար, հիմա այնտեղ շինարարության իրականացման փուլում է, դա այդ 7 բնակավայրի համար է իրականացվում, որպեսզի կարողանանք կապը ոչ միայն հետիոտնային կամուրջով լինի, այլ ավտոմոբիլային տարբերակով, ինչը շատ կհեշտացնի աշխատանքները, էլեկտրամատակարման, գազամատակարման, ջրամատակարման առումով գրեթե մեծ մասը 90%-ով վերականգնված է, որոշ հատվածներում կա խնդիր։ 3 ամենակարևոր և ուրախալի դեպքը տեղնա էր, որ կարծես միաժամանակյա և Վրաստանի երկաթուղու գործընկերները կարողացան իրենց մոտ ավարտեն և մինչ այդ մենք կարողացանք արագ և կամուրջը նախքին վերափոխել որպես տրանսպորտային կամուրջ և այնտեղից ճանապարհը հատված կար դեպի M6 և դեպի Այրում կայարան, այդ ճանապարհներն էլ կարգի բերեցինք և բավական շատ արդեն 3 դիզվառելիք և բենզին ենք սկսել մատակարել հանրապետության տարբեր վայրեր, որը հիմա անընդհատ ընթացքի մեջ է, ներմուծվող բենզինի քանակը, դիզվառելիքի քանակը ավելի շատ է, քան հանրապետությունում առկա մեքենաներն են, հիմա համագործակցում ենք միասին, որպեսզի հավելյալ մեքենաներ ներգրավենք, որ ավելի շատ քանակությամբ կարողանան դուրս բերել։ Երկաթուղու հետ ակտիվ աշխատանքը շարունակվում է, այնտեղ նույնպես բավական լավ կարծես տեմպով ենք գնում, որպեսզի որ առաջ երկաթուղին աշխատի։ Այնվես ճանապարհը Երևանից բացել ենք, փոքր հայտարարություն ենք տարածել, որ ճանապարհը բաց է, փաստացի և M6 և M4 ճանապարհներ աշխատում են, միայն վնասված հատվածներ կան, փորձել ենք կառավարել, բայց նորից պետք է խնդրենք մեր հայրենակիցներին, վարորդներին զգուշությամբ ճանապարհ անցնել, հաշվի առնելով մի շարք հատվածներ վնասված են և այդ հատվածներում միակողմանի է երթևեկությունը։ Մեր հանրապետական, մարզային և համայնքային հանձնաժողովները շարունակում են վնասների կույքագրման աշխատանքները և արդեն մեր գործընկեր գերատեսչությունները յուրաքանչյուրն իր մասով այդ ուղղությամբ անելիքները շարունակում։ Արձանագրենք առաջին, Բագրատաշեն, Ալավերդի, Վանաձոր ավտոերթևեկություն լիարժեք վերականգնված է, նոր լիարժեք են առումով, որ ավերված հատվածները դարձել են անցանելի։ Արդեն միջնաժամկետում մենք դրանք արդեն կբերենք վերջնական տեսքի, որպեսզի նախ, այսինքն այդ ավերված հատվածները պարզա, որ հիմա ասֆալտապատ չեն, բայց գրունտային կամ ժամանակավոր եղանակով աշխատում են։ Երկրորդ խնդիրը, որ այդ կապված որոշակի լարվածություն կար, կապված էր բենզինի և դիզվառելիքի ներկրման հետ, այդ հարցը լուծվեց, ըստ էության շուկայի վրա մենք ազդեցություններ չունեցանք։ Հաջորդ խնդիրը մաքրման աշխատանքները, ես ինչքան հասկանում եմ, հիմա միայն Քարկոպ գյուղումա, որ դեռ աշխատանքները շարունակում են, մնացած տեղերում ըստ էության մաքրման աշխատանքները ավարտվել են արդեն։ Ավարտվել են, շատ փոքր։ Այսինքն առնվազն ավարտական փուլում են։ 90-95% ավարտվածություն։ Մենք հաջորդ մեր գլոբալ խնդիրը կապված էր Աղթալա, Քարկոպ, Ճոճկան և մի խումբ այլ բնակավայրերի կտրված լինելու հետ։ Հիմա մենք հետիոտնային, այսպես ասած, անցուդարձը կարողացել էինք ապահովել, ընդ որում այդ հետիոտնային կամուրջները ինչ խնդիր էին լուծում, այն կողմում մեքենաներ կան մնացած բնականաբար և մարդիկ մեքենաներով գալիս են հետիոտնային կամուրջի մոտ, անցնում են մյուս կողմը և մեքենայով, այս ընթացքում կազմակերպվել է, ընդ որում նաև ապրանքների առաքումը տեղական խանութներին և այլն, այսինքն գործնականում մենք համարյա չենք ունեցել իրադրություն,
որ կտրված բնակավայրերի խանութներում ապրանքներ չլինեն կամ պակաս լինեն եւ այլն եւ այսպես շարունակ։ Բայց հիմա մենք նաեւ ավտոմոբիլային երթևեկությունը վերականգնելուն ուղված որոշակի աշխատանքներ ենք անում եւ հույս ունենք, որ 1-2 օրվա ընթացքում կհաջողվի դա նույնպես վերականգնել, ճիշտ եմ հասկանում իրավիճակը։ Այո, պարոն վարչապետ, մենք երբ որ բնակավայրերը կտրվեցին, մի քանի ուղղությամբ աշխատանք ենք արել, նախ զեկուցել են, որ Լեռնային անտարային հատվածում ճանապարհ կա, որը առաջորդից սկսել ենք շինարական տեխնիկայով բարեկարգել եւ այդ օրերին մենք նույնիսկ խանութների ապրանքները որոշակի մեքենաներով մի մատակարից վերցրել ենք, տարել ենք, հասցրել ենք խանութներին, նաեւ այդ եղանակով մյուս կարիքներն ենք հոգացել, երբ որ հետոտնային կամուրջը եղավ, աշխատանքը շատ հեշտացավ։ Հիմա, ինչպես նշեցի, ինքնաշեն մի այսպես կամուրջ ենք կառուցում, որի այնտեղ հիմա ամրացման աշխատանքներ են, հավանաբար վաղը կավարտեն, ես քիչ հետո այնտեղ կտեղափոխեմ, կհասկանամ ինչ փուլում է, բայց պետքա որ վաղը արդեն դարձնենք երթևեկելի, ընդհանրապես իրավիճակը կփոխի, կհեշտացնի, եւ հետյոտնային կամուրջները նույնպես շատ օգնեցին, սանային թաղամասը, կայարան թաղամասը, գիտեք որ եւ հետյոտնային կամուրջը չկար, եւ ավտոմոբիլների համար նախատեսված, մինչև այս մենք պարանային եղանակով էինք որևէ բան տեղափոխում կամ այն ափից մարդկանց տեղափոխում, հիմա այնտեղ էլ բրկարարծ առաջան գործընկերները այդ կամուրջը պատրաստել են, գործում է, որը էլի շատ հեշտացրել է աշխատանքները։ Հա, պարոն Սանուսյան, ինքնաշեն ասելով նկատի ունենք տենց արակ, այսինքն այնտեղ մասնագետներն են կառուցում, բնականաբար ստեղծում եւ նաև մասնագիտական եզրակայություն են տալիս, որ առնվազն որպես ժամանակավոր կարելի է օգտագործել։ Նկատի ունեմ, բնակիչները չեն կառուցում, այլ նախ մասնագիտացված շինարարական կազմակերպությունները ուղղակի արագ ժամանակավոր կառույցի տրամաբանության մեջ։ Այս հետագա ընթացքն արդեն պայմանավորվել ենք, թե մենք ինչ երկարաժամկետ ծրագրեր պետք է իրականացնենք եւ նաեւ մեր միջազգային գործընկերների հետ հաղորդակցության մեջ ենք։ Ես հասկանում եմ, որ երկաթուղու լիարժեք վերա երկաթ գծի լիարժեք վերականգնման ուղղությամբ ռուսաստանցի մեր գործընկերները բավականին լայնածավալ աշխատանք են իրականացնում, նաև կամուրջների, նոր կամուրջների շինարարության հարցում մենք մեր միջազգային գործընկերների հետ ենք խոսել եւ նաեւ հույս ունենք, որ նրանք մեզ աջակցություն կցուցաբերեն։ Ինչ ունենք այս առումով, պարոն Միրզա։ Պարոն վարչապետ, ուզում եմ տեղեկացնել, որ իսկապես որոշ գործընկերների մոտ շոշափելի հետաքրքրություն կա աղետի հետևանքների վերանցմանը նպաստելու հարցում եւ հատկապես կամուրջների շինարարության, եւ մնացած հարցերով էլ սպասում ենք կարիքների հստակեցմանը, որովհետեւ այսինքն, բայց մի քանի գործընկերներ իսկապես հետաքրված են, պատրաստական են։ Միջազգային գործընկերները հրապարակային գոնե 1-2 այդպիսի հայտարարություն եղել է, որ կոնկրետ աջակցություն են ուղարկում Հայաստան։ Հիմա շատ կարևոր է, որ մենք իսկապես են փուլում, տեսեք, ըստ էության առաջին փուլում մենք օբյեկտիվորեն միջազգային աջակցության կարիքը թեկուզ մաքրման աշխատանքների, փորնողափրկարարական աշխատանքների համար չունեինք։ Այ հիմա է գալիս, որ վերականգնման հարցում եւ մարդկանց կրած վնասները փոխհատուցելու հարցում մենք իրական աջակցության կարիք ենք ունենալու, եւ շատ կարեւոր է, որ մենք գնահատականը շատ հնարավորինս արագ կոնկրետ տասնենք, որպեսզի նաեւ մեր միջազգային գործընկերների հետ խոսակցության ժամանակ պարզ լինի եւ նաեւ, այսպես ասած, ցանկ ունենանք աջակցության հնարավոր ձևերի, որպեսզի նրանք իրենց հնարավոր հարմար տարբերակ ընտրեն։ Համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, պարոն Սանոսյան, հետ արդեն քննարկել ենք ձեր հանձնարարությամբ, ունենք մարզային հանձնաժողովներ, որոնք յուրաքանչյուր բնակավայրում իրականացրել են նախնական գնահատում վնասի ընդ որում մեթոդաբանությունը տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության կողմից նախապես մշակվել է և հաղորդակցվել, որպեսզի մեկ միասնական մոտեցմամբ իրականացվի այդպիսի գնահատումը։ Եզրակացությունները նախնական արդեն որոշ մասով փոխանցվել են պետական եկամուտների կոմիտեին, որոնք վերաբերում են տնտեսվարող սուբյեկտների կրած հնարավոր վնասների չափմանը, ֆիզիկական անձանց մասով նույնպես կան բավականաչափ տեղեկություններ, առաջիկա օրերին մենք միջգերատեսչական ձևաչափով կքննարկենք եւ կբերենք այնպիսի առաջարկություններ, որոնք հասցեագրում են թե ֆիզիկական, թե իրավաբանական անձանց աջակցելուն։
Շնորհակալություն, պարոն վարչապետ, ես շնորհակալ պարոն Խաչատրյանի միտքը, նշեմ, որ սպասում ենք ըստեղության գնահատմանը վերջնական, ունենք նաև նախնական պատկերացում աջակցության չափերի, ձևերի բովանդակության մասին, որի մասին տեղեկացրել ենք կառավարությանը, մեր գործողությունների պատկերացումների մասին, նաև տեղեկացնեմ, որ ունենք նախնական քննարկում, նախարարության բյուջեում որոշակի կոնսոլիդացիա կանենք և կփորձենք մաքսիմալ մեզ հատկացված բյուջեի շրջանակում աջակցությունը կազմակերպել և լրացուցիչ բեռ գոնեք չստեղծել կառավարության համար։ Շնորհակալություն։ Պարոն Մեծրոյան, պարոն Մեծրոյանին շարունակելով, իսկապես գործընկերները բավական հետաքրքրություն ցուցաբերել են և մենք քաղաքաշինության կոմիտեի գործընկերների և ճարտարապետաշինական համալսարանների գործընկերների ու կամուրջների մասնագետների հետ մեր կամուրջների մասին որոշակի ինֆորմացիա, նրանց չափերը, երկարությունը և այլն, այդպիսի ինֆորմացիա ենք փոխանցել գործընկերներին, մեր նպատակն է նաև ժամանակավոր կամուրջներ ունենալ, մինչև այս կամուրջները կվերականգնենք կամ ամբողջովին նորը կկառուցենք։ Մի փոքրիկ հավելում, նույնիսկ այս կարիքների գնահատման փուլում, հատկապես ինժեներական աշխատանքի մասով, էլի միջազգային ներգրավվածություն կա, այսինքն, իհարկե, ես ամբողջ ժամանակ կտևի, բայց կա։